Քրիստոֆոր ո՞ր հասցենա մոտավոր, որտեղ երկար է, չէ՞։ 36-ից ապեր, միջև ընգնում ավան, 100 քանի համար, բայց մեզ պետք է այս տարածքը դրեպի մենակ էլի, որ ասենք վերևից վայրենավար իջնում են, երեխեքը ընգնում են ավտոյտա։ Չի եղել ստե երբեք։ Դեպքեր եղել, բայց ասենք համ դեպքեր եղել, համը պարտքս մնցեք եղել ստեղ։ Ժամանակին վթարներ է շատ եղել։ Բայց հանել են, հա։ Հա, դա շատ շուտ է եղել, հիմի ուզում ենք գոնե մի 4 հատ այս տարածքի մեջ դրվի, որ ասենք հիմա տուն ունենք, հայաճուն ենք Սմբաճի, ոչ երեխեքը կարում են հելնել հայաճուն։ Հիշենաներ ապա չեք կարող քնենք, որովհետև խանգարում են, գոնե։ Ստեղ մի 10 րոպե կային, ես ապա գյամում են ապա։ Ստուց մինչև ընդ է ապը, գյամը, ոչ բողերն են են մեզ թուղթ ուղարկեցին, որ դա անելու է գայի վարչությունը, ուտացել, որ պատասխան է կա, որ սուտան չէ կա մեզ մոտ։ Այդ պատասխանը միջև այսօր չի եկել։ Ինչ ասեցին, ասեցին դիմելու է ճանապարհային ոստիկանությունը։ Հա, ոստիկանություն, այդ պատասխանը չեկավ։ Մենք այդ դիմումը տվեցինք ոստիկանություն ու ոչ մի պատասխան չեն տվել մեզ։ Իսկ այդ դիմումը կարող ձեր մոտ լինի։ Չէ, դիմումը ընդեղ է գրվում։ Եթե 100% գիտենք, որտեղ մենք բանի բարել է էլի գործ։ Ինչ չի որ ասեմ։ Դեզ ծառնա պատակին է, գոնե մի 4-ը դրվի։ Այն խաշմերկից միջև են չան տեղը, որ գոնե կարողան նորմալ հանգիստ քշեն։ Այս հատված երեխեք ընդհանրապես դուշ են գալու։ Իրար է չեն շփվում, հիմնական պատճառը այդ է։ Մտա չինը մեր խնդրանք է նա գոնե կարողանանք մեր երեխեքին անենք երբոր մեծանի ընդունցն դեք շավուրը հիմա ասենք սենց նայում ես էսի քշել չի բայց այնց արագ են քշում բա շատ է միշտ սենց հա հա միշտ ամսած տարվանից ուզում ենք այդ հարցը լուծենք ու սենց մնացել է ուտի մեջ Մետաֆորը ձեր չի ախտը, չեն զբաղվում։ Դի համար դի։ Ինչի կախ, ես փողոցը նեղվում, ասենք նարդոս ելնելու համար։ Այնտեղ են բա։ Այս գլխավոր բանը, թե Ռոստոմի ծնի թեստը հիշում միտե, ես գլավ նարդոս ելնելու։ Ձախ ձախ չես կարող էլի միջեմ։ Սիքեն որ կարանաս ելնես։ Դաժը գային գալիս ախտը, տենում է որ արդեն մտնում ես, ասում է վթարային իրավիճակ է ստեղծում։ Թող ինքը գա տենամ կարա առնես վթարային ինքը ելնի։ Այս սարի թաղից իշնող ճանապարհն է, չէ՞։ Իսկ փոքր մոստի մոտից որ իշնում են, էլի։ Այդ վերևից արդեն ոտները դնում են գազին։ Ստելի ժամանակներ է։ Ժամը 1-ի կոմեր, հա, էսա դպրոցը։ Երեխեքը գալիս են խմբերով։ Դուտենաս ինչ ապեր, ավտոներ են դուց են մտնում, այն ավտոներ են դուց չռսնում, երեխեքը չեն ասնում, դուտենաս ախպեր, ինքը խիաց, որովհետեւ դպրոցը ընդը խփին հետո բերին թազա սարկին։ Էդի էդ սյունը։ Որ նայես վերևից ճակատը պես։ Հենարը մեքենան ընդուցի չէ, վարորդն է մեջ, չէ՞, եկա մտավ այն տան մեջ։ Այն։ Չէ՞։ Հա։ Գալիս է։ Եկա նոր։